Մեր տունը 10 տարեկան է, եւ դա իրականություն է այն մարդկանց շնորհիվ, ովքեր փորձեցին լրացնել մայրական ջերմության ու սիրո պակասն այս աղջիկների համար, ովքեր ճակատագրի հեգնանքով այդպես էլ հնարավորություն չունեցան արտաբերել մայրիկ բառը։ Շատ արագ անցավ 10 տարին եւ զգացողությունս կարծես հպարտություն է, հպարտության զգացողություն, որ այսքան բարեկամներ ունեմ իմ կողքին, ովքեր այս 10 տարվա ընթացքում ամեն հարսանիքի, ամեն նեղ օրվա օրերին էլ մեր կողքին են եղել։ Տիգրանուհի Կարապետյան ինձ համար մայրա, նույնիսկ պահա լինում, որ ես ուզում եմ իրան SMS գրեմ, ոնց ես մամ ջան, բայց չեմ գրում, քանի որ ինքը թույլ չի տվել, որպեսզի մենք իրան մայր կոչենք։ Անին ծնված օրից մանկատանն է մեծացել, այնուհետև ուսում ստանալու ու նվիրական երազանքներն իրականացնելու նպատակով հայտնվել է մեր տանը, իսկ մի քանի ամիս առաջ կազմել է սեփական ընտանիքը, վճռական որոշմամբ, որ իր ապագա երեխաների համար անելու է հնարավորն ու անհնարը, որ նրանք երբեք և ոչ մի վարկյան դժվարություններ չունենան։ Մի թերթ խմբագրություն կար, որտեղ գրված էր մեր տան աղջիկներին, այսինքն մանկատան աղջիկներին հարց չեն տանում, կարդալով թերթը տղան որոշեց, որ գա հենց մանկատան աղջիկուզի։ Անին պատմում է հենց իր ամուսնու Նարեկի մասին, հարազատ օջախի Հոբելյանին նվիրված, սեփական ձեռքերով նա գորգ է գործել Մեգերյան Կարպետում։ Այն երեկոյին աճուրտի դրվեց, ու ամբողջ հասույթը անին նվիրաբերեց իր հարազատ տանը, այնտեղի բնակիչների կարիքները հոգալու համար։ Մեծ, մեծ հոգուտ էր, մարդկանց արած հոգատար, մարդկանց արած գործ է, որ բարեր պետք է լինեն, որպեսզի բնութագրես այդ ամեն ինչը, առանց այն էլ նրանք այն են անում, ինչ որ ամեն մեկիս պարտքը դա պետք է լիներ։ Այս փոքրիկները իրական երջանկության հասնելու մեր տան անդամների անշահախնդիր ու անկեղծ զգացմունքների արդյունքն են։ 10 տարիների ընթացքում այս կառույցն ունեցել է 53-20, որոնցից 17-ն ամուսնացել է ու կառուցել վաղ տարիքից երազած սեփական ընտանիքը։ Երեխաս արդեն 2.5 տարեկան է, ամուսնացել է մոտավորապես 4 տարի առաջ, կազմել եմ իմ ընտանիքը, և իմ երջանկության մեջ մեծ տեղ ունեն մեր բոլոր աշխատակազմի բոլոր անդամները, իրեն շնորհիվ է, որ ես այսօր ունեմ ամուր ընտանիք։ Հոբելյանական երեկոյին ներկաների ուրախության ու տխրության հույզերը հասան գագաթնակետին, երբ մանկատան աղջիկներից Արփինեն լսեց իր կյանքի ամենակարևոր խոսքերը։ Հասպիկ Առաքելյան, Արտակ Գևորգյան, Առաջին ալիք։